Ես ունեմ հետևյալ խնդիրը, շատ ամաչկոտ եմ, շփվում եմ շատ աղջիկների հետ, բայց երբ գալիս է սեքսով զբաղվելու պահը, ամաչում եմ։ Խնդրում եմ օգնեք լուծել այս խնդիրը։ Այս խնդիրը հնարավոր է կապված է ձեր դաստիարակության, ձեր բնավորության գծերի հետ, ինչու չէ նաև այն միջավայրի, որի հետ դուք շփվում եք։ Եթե դուք նկատել եք, որ ունեք խնդիր, մասնավորապես հակառակ սեռի հետ ինտիմ կապի մեջ մտնելու, ապա այս դեպքում պետք է մասնագետի օգնությամբ մշակվի համապատասխան սեքսոլոգիական տրեյնինգներ, որոնք ձեզ կօգնեն ձերբազատվել ձեզ անհանգստացնող խնդիրներից։ Մինչ մասնագետի օգնությանը դիմելը խորհուրդ կտայի լինել ավելի ակտիվ, երբեմն նաև փորձել ավելի ակտիվ կերպով քննարկել թեկուզ և այն թեմաները, որոնք ձեզ են հետաքրքրում, մասնավորապես ինտիմ բնույթի թեմաները, որոնք աստիճանաբար ձեզ արդեն կօգնեն ավելի ակտիվ լինել հակառակ սեռի հետ, ինչու չէ նաև իրենց հետ ազատ քննարկել ինտիմ բնույթի խնդիրները, որոնք արդեն ձեզ կհաղորդեն լրացուցիչ վստահություն և աստիճանաբար դուք կազատվեք այդ կոմպլեքսից, որը ձեզ անհանգստացնում է։